խորքյան երեք դիպուկարներ էին բերվել խորհրդարան, ինչ կասեք դրա մասին, եւ լուսաձայնային նռնակներ, եւ լուսաձայնային նռնակ։ Թեմա է, գթե լավ է փոփոխելու։ Անգեորգյան, ինչ կասեք դրա մասին, ժողովուրդը ասում է, դեռ շատ սիրում է, դուք ժողովրդին եք սիրում, երեք նշանառության տակ էր ժողովուրդը։ Ժողովուրդը այս ամբողջ ժողովուրդը նշանառության տակ էր։ Ամբողջ ժողովուրդը, ամբողջ ժողովուրդը նշանառության տակ մասնավորեցրեք, այդ դեպքում ով էր նշանառության տակ։ Հնարավոր պոտենցիալ հանցագործները։ Հմ, չէ, շտապում եմ։ Իսկ լուսաձայնային նռնակներն էին հնարավոր պոտենցիալ։ Ուրեմն, եթե դա չգիտեք, ես ձեզ ասեմ, որ կան անվտանգության տրիվիալ միջոցներ, որոնք միշտ պետք է ցուցադրական, հա, մարդիրավունքների պաշտպանը եւս մտահոգություն հայտնեց եւ քննադատեց։ Դուք կրակ ցուցադրություն է, դա ուժի, դա ուժի ցուցադրություն է։ Դուք խոսում եք ինչ-որ ուժի ցուցադրությունից, դա ուժի ցուցադրություն է, փակում։ Դա ուժի ցուցադրություն է։ Դա ձեր պատկերացումն է։ Ուժի ցուցադրություն է։ Պարոն Գևորքյան, ուժի ցուցադրություն է։ Դա պատկերացումը ձեր։ Պարոն Գևորքյան, դա ուժի ցուցադրություն է։ Դուք ընդհանրապես պատկերացում չունեք, ոչ ժողովրդավարության, ոչ ազատության։ Դուք ունեք խորհրդարանի դարպասները, ինչու եք զոդել, Նիկոլ Փաշինյանն ասում էր, այգին քաղաքացիներինն է։ Հա, դուք չեք հիշում մի քանի ամիս առաջ ինչ հատ էղի ունեցել մի խումբ հանցագործների կողմից։ Չեք հիշում, ու ձեր դատարաններ, որ բոլորին ազատ արձակեցին, ու հիմա այդ նույն մարդիկ ազատության մեջ պտտվում են։ Մահափորձ, մահափորձ կներեք։ Մահափորձ կատարած անձանց, անձինք հիմա որտեղ են։ Դուք պետք է ասեք, դուք եք որտեղ են։ Ազատության մեջ են։ Ազատության մեջ են, ազատ պտտվում են փողոցներում, ազատ։ Մահափորձ իրականացած անձի։ Ինչ ձայնագրություն։ Ինչ ձայնագրություն։ Որը նկատում եք։ Դուք մահափորձը, դուք մահափորձից տեղյակ չեք։ Որ գործը նկատում եք։ Արարատ Մինոյանին։ Ազգային ժողովի նախագահի։ Պարոն Գևորքյան, ձեզ ազատ ժողովի խավարությունը այն է, երբ դիպուկահարները կրակ մողում են դեպի ժողովրդի ուղղությամբ ազգային ժողովի շենքից։